Մի հատ ինձ կօգնեք այս հարցով։ Այ այս հատվածը, եթե կարող ենք փոխել, կարող ավելի լավ ասած մնա, թե փոխենք։ Լուրջ է։ Եթե դզվի պիտի ներկվի։ Հա, եթե հիմա մենք ուղենք իրան, պետք է ներկվի, հատվածով է չենք կարա ամբողջը պետք է անենք, արվի չէ։ Այսինքն խորհուրդ կտակ երևի պիտի դզվի, եթե դզվից ներկը վնասվելու է, ինքը ստեցել արդեն ճաքած է։ Ճաքած է, հա։ Արեստավորների մոտ է, որպես կին վարորդ, մի քիչ շատ ջենտլմեն են, ավելի փորձում են օգտակար լինել։ Իսկ եթե ուրիշին կասեն գնա ինչ-որ մասը արի, իրանք փորձում են իրանք առնել, բերել, քեզ աջակցել։ Շատ տեղերում անգամ ինչ-որ բան գնում ես անելու, հիմնականում մի մասը անվճար կամ ինչ-որ զեղչված գներով։ Ինչ գոնե ինչ-որ մի բան։ Հաստատ։ Մերսի շատ։ Ահա։ Մեկ տարի առաջ ձեռք բերեցի այս համեստ մեքենան, որը ինձ լիովին բավականացնում է ինձ ու իմ ընտանիքի անդամներին տեղաշարժման հարցում։ Ինքը տվյալ դեպքում շքեղություն չի, զուտ անհրաժեշտություն։ Երևանից երբ որ մի փոքր ավելի հեռու ես բնակվում ու կա տրանսպորտի խնդիր, հա, երեկոյան տուն գնալու, առավոտյան գալու ու մշտապես օգտվում ես տաքսիներից, մտածում ես, որ ավելի լավ է ներդրում անես եւ ունենաս սեփական մեքենան։ Իր սկզբնական ձեռքբերման ծախսն է մի փոքր ավելի ու պահելու, բայց ընթացքում ինքը շատ ավելի ձեռնտու է։ Shoot me down, blow me down, save me, kill me. Shoot me down, blow me down. Սկզբնական շրջանում երևի մինչև մի վերջին մեկ ամիսը գազալցակայան գալիս էի ծնողներիս կամ միայնակ չէի լինում, հա, որովհետև աղջիկը գազալցակայան բան սպասել է մենակը ամեն դեպքում, բայց հիմա արդեն հիմնականում նույն տեղն եմ գալիս, բոլորը ճանաչում են, գիտեն ու ոչ մի տարօրինակ վերաբերմունք չկա, հանգիստ գալիս եմ, սպասում եմ։ Գազալցականում նորմալ են նայում աղջիկան, բայց ես երբևէ այս մի տարվա մեջ չեմ հանդիպել ուրիշ աղջիկ վարորդի, չգիտեմ, միգուցե այլ ժամի են գալիս կամ պապաներն են բերում։ Մինչև այն պահը, երբ որ ես վստահ չեմ եղել, որ կարող եմ երթևեկության անվտանգ մասնակից լինել, ես Երևանում չեմ վարել խիտ երթևեկության մեջ։ Այսինքն երբեք փորձել եմ խնդիր չստեղծել մյուս վարորդների համար։ Մի տարվա մեջ 3 միջադեպ եմ ունեցել վթարային, բայց հիմնականում իմ մեղքով չի եղել, այս վերջին ապան օրինակ Արշակունյացի վրա տեղի ունեցավ։ Հենց էր որ դիմացի մեքենաները կտրուկ արգելակեցին, ես հասցրի արգելակել, հետևից մեքենա հարվածեց ինձ, իներցիայի ուժով իմն էլ հարվածեց դիմացինին։ Բնականաբար ես ճանաչվեցի անմեղ կողմ, անցորդների, ասենք, վարորդների երևի 80-ից 90%-ը նայում ասում, ով է տվել մեքենա, այս աղջիկա ձեռը, բայց ասենք հետևի վարորդն եմ մեղավոր էլի տղամարդ, ու բայց կարծրատիպ է, որ պիտի աղջիկը երևի թե լինի մեղավոր։ Shoot me down, blow me down. Հիմնականում լոյալ են տղամարդ վարորդները, շատ այսինքն կողքից, որ ասեմ, գերուշադրություն, նման բաներ, նու պատահում են, բայց օրինաչափություն չի։ Հետաքրքիր է, որ երբ որ դու որպես աղջիկ վարորդ զիջում ես, տղամարդ վարորդների դեմքի արտահայտությունը, չգիտեն ինչպես շնորհակալություն հայտնել, ասենք ձայնային ազդանշանը, որ ընդունված է տղամարդ վարորդների դեպքում, խուսափում են, վախենում են, մտածում են կոպիտ չլինի, հիմնականում ձեռքով ու հիացմունքով են նայում, դրական էներգիան, ասենք, քեզ հերիքը, դու հասկանում ես, որ դու քո վարելով մի աստիճան ավելի ես մոտեցնում, հավասար նշաձողի վրա ես դնում կին տղամարդ վարորդ հարաբերությունները, որպեսզի կոտրվեն այդ կարծրատիպերը, որ եթե կին է վարում, ուրեմն ինքը պետք է լինի շատ վատ, չկողմնորոշվող։ Կին և տղամարդ վարորդների տարբերությունն այն է, որ
Մենք հիմնականում քշում ենք տափակներով։ Ես ավելի հարմար եմ զգում սենց վարելու դեպքում։ Ու սենց։ Որոշել եմ հետագայում նաև բլոգ գրել, երթևեկության հետ կապված, կին վարորդների հետ կիսվել, իմ փորձով, ամեն անգամ ինչ-որ մի թեմայի մասին գրել ու ներկայացնել, նաև օգտակար կլինի խորհուրդներ, ինչպես կարելի է վարել, ինչպես կողմնորոշվել, ոնց կոտրել կարծրատիպերը կին վարորդների մասին։